Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեծ եւ ձեզ մեծ ավետիս ուշացումով շնորհավորեմ, ձեր տոնը չէի կարացել, համ շատ պատառող չէի, համ հյուրեր ունեի, չղայնացած էի ես մեր քաղաքական վիճակի վրա։ Հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում, արդեն 2 տարի ինչ աշխատում եմ մեր երկրում։ Նրմ ծնողներս կես տարի Մոսկվայում են լինում, եղբորս մոտ կես տարի Հայաստանում ու մեծահասակ են շատ են հեռուստացույց նայում, ես էլ հեռուստացույց չեմ կարողանում նայել ընդհանրապես, դրա համար իրանք որ գալիս են, ես գրեթե տեղափոխվում եմ պատշգամբ, բացօթյա պատշգամբ ունենք, այնտեղ եմ ուտում, պարկում, քնում, կարդում ու բայց ցուրտ էր, իրանց հետ նստած հեռուստացույց եմ նայել այս քանի օրը վատացել, ահա որ վատացել, որ ստիպված արդեն այդ հորմոնները սկսեցի խմել այս հիվանդությանից, վահանաձև գեղձի երևի արդեն ասել եմ բորբոքում, ենթասուր բորբոքում հորմոնալ բուժում ունի, բայց հորմոնները մեր բնակչությունը շատ է վախենում հորմոններից, հորմոնները տարբեր օրգաններն են արտադրում, գլխուղեղը, մակերիկամը, գինեկոլոգիական հորմոնները, դա համ ես եմ շատ խմել իմ կյանքում, համ շատ նշանակում եմ, որովհետև շատ լավ գիտեմ ինչ սպասել այդ հորմոններից, բայց սա մակերիկամների հորմոններ, որ հա խուսափում էի խմել 2 ամիս տանջվեցի, բայց երեք արդեն նենց վատ էի, որ արդեն անց սկսեցի խմել, որտեղ շատ բաներ ունի, վատ կողմեր ունի, բայց մի անգամից վերակենդանացնում եմ։ Ուրեմն ինչ ասես այդ մի շաբաթվա մեջ հեռուստացույցով ես չլսեցի, ինչ era կատարվում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն է ելույթ ունենում, որ շատ զարմացրել է Ռոմի Պապին նենց է զարմացրել, այդ մարդը մեռել է։ Զարմանալու եմ, ոնց չի դիմացել։ Ես իմ առողջական, ես 2 տարվա մեջ ինչ հիվանդություն ասես, որ հիվանդացա, երևի մենակ ցնցումներ չեմ ունեցել, շատ առողջ մարդ եմ եկել Ռուսաստանում, երևի վերջի տեղս աշխատանքային 8-րդ ծննդատունն է եղել, ես այդ 8-րդ ծննդատան ամենաառողջ էներգիայով լի անձնավորությունն եմ եղել, եկել եմ ստե անընդհատ հոգնած, անընդհատ ինչ-որ հիվանդ Ռոմի Պապը ինձնից թույլ է եղել, մի անգամից մահացավ, չդիմացավ։ Ռոմի Պապին Նիկոլ Փաշինյանը իր խաղաղության տեսլականն է պատմել, Ռոմի Պապը դերևի պատկերացնում եք հայոց պատմությունը լավ իմացած, նարեկացի կարդացած։ Ու գալիս է Նիկոլ Փաշինյանը պատմում, որ սաղ իրանից առաջ դեբիլ են եղել Վազգեն Սարգսյան, ինչ որ Մոնթե, բան չեն հասկացել, որ sense խաղաղություն է կարելի բերել, հնարավոր է բերել։ Այ որ փաստորեն ռուսներն էին մեզ կրվածնում, իրանց ռադ են կարել, արդեն հեսա մեր եղբայր ժողովուրդներ, 2 կողմից եղբայր ժողովուրդներ ունենք, իրանց հարևանություն ենք անելու, Արցախը տվել ենք, 7 շրջանը հանձնել ենք, Սյունիքով ասում ենք եկեք անցեք գնացեք, մեր եղբայր ժողովուրդներն եք հարևան։ Չնայած նրանք ասում են ձեր հայերի առնանդամով լվացած երեսները ստեղով չերևա, երբ որ մենք հանցնում ենք։ Ռոմի Պապը դա գիտեի, բայց դե Նիկոլ Փաշինյանը տես բաներից չի նեղանում։ Ձերքերը դրել ենք, զենքերը դրել ենք, արդեն խաղաղություն է լինելու, խաղաղության դարաշրջան ենք բացել, սա դեբիլ են եղել միջև մեզ։ Ռոմի Պապը դրան ոնց դիմանա, մեռել է այդ մարդը, չի պատկերացրել։ Ռոմի Պապը չնայած որ վարչապետ չի 2 անգամ լեգիտիմ ընտրված, ինքը շատ լավ գիտի, որ խաղաղություն լինի 2 հարևան երկրների միջև, որոնք միջև այդ պատերազմում էին, պետք է կամ երկուսն էլ իրանց բանակները լուծարեն, կամ երկուսն էլ հավասարազոր բանակ ունենան, որ այդ 2 երկիրը իրար վրա ռիսկ չանի հարձակվի։ Նիկոլ Փաշինյանից Ալիևի բանակն էլ է լուծարված, թե մեր բանակի նման շանորի է էլի, հա? Մեր բանակի նման է, թե մեր բանակը ինչ օրի է 2020 թվականին տեսանք։ Զինվորից միջև երկրի գլխավոր հրամանատար Ալիևը եկավ ցեխին հավասարացրեց ու շպրտեց։ Չէ՞, այդպես չի։ Հիմա ինչ պիտի բան անենք, որ խաղաղությունը ինչով պայմանավորված։ Ձեր խոսքը դուք սուտաս անեք, դուք ինձ 2018 թվականին խաբեցիք, Մոնթեի ձեր քարունոտ թափտալով Արցախ արեցիք, եկաք Արցախը հանձնեցիք, հիմա ասում եք խաղաղություն են բերել։ Ռոմի Պապը չդիմացավ, Ռոմի Պապը հարցրեց, ասում է ինձ ասեց, բա հիմա ինչով եք զբաղվելու։ Նիկոլ Փաշինյանը կարող է ձեզ ուզում էր հարցնել ուտելու եք ու թրքեք, դրա մասին չէր ինքը հարցնում, ինքը ձեր արժեքների մասին էր հարցնում։ Ինքը հարցնում էր, հա, այդ էլ է պատմել, որ բանը եկեղեցի գլխին էլ բամփել ենք, որ հանկարծ Արցախի անունը չտան պատարակի ժամանակ եղերնի չխոսան, որ մեր հարևան թուրքերը հանկարծ չնեղանան այդ բառերից։ Ռոմի Պապը ձեզ արժեքներից էր հարցրել, ասել էր, որ ձեր նախրիները
մեծ արժեքներ ունեցել, հողը, հայ առաքելական եկեղեցին, ձեր արժեքները ո՞րն է։ Իսկ ես ասեմ ձեր արժեքները ո՞րն են։ Ուտել թրքելը, ուրիշ ոչ մի բան, էս երկրի հոծ բազմության արժեքը դա պաշտոնն է, պաշտոնը։ Բոլորն էլ պաշտոն ունեն, դա էլի միջալոց ում հետ շփվում են բոլորը պաշտոն են, բայց մի քիչ ավելի մեծ պաշտոն են ուզում, որ ավելի շատ ուտեն թրքեն։ Սիծիամոլ, սիծիապաշտ, պաշտոնամոլ, էսա։ Ու Նիկոլ Փաշինյանը 2 անգամ լեգիտիմ ընտրված, ես համոզված եմ դրանում, քանի որ կարդացել եմ Լև Տոլստոյի տեսլականը, ոնց են լիդերներ ձևավորվում, որտեղից են լիդերները գա, ոչ թե թուրքն ա բերել մեր վզին կապեր, ոչ թե ռուսն ա բերել, էսա մեր երկրից լիդերները ըստ Լև Տոլստոյի պատերազմ եւ խաղաղություն գրքի էպիլոգում, ոնց որ եթե չեմ սխալվում երկրորդ հատվածում նկարագրում է շատ մատչելի ոնց է լիդերը ձևավորվում։ Լիդերը ձևավորվում է այն բնակչությունը, այն ամբողջը, ինչ որ զգում է, ինչ որ մտածում է, մեկը ճարտար լեզվով այդ ամեն ինչի ասում է, հա ես էլ ես մտածում։ Բոլորները ասում են Արցախը հանձնենք, թուրքերի հետ ընկերություն անենք, ռուսներից պրծնենք։ Այս ամբողջը ինքն էլ վեր կացավ ու տենց իր նման մտածողները կարծում եմ 1/3-ը մեր բնակչության հաստատ գուցե մի քիչ, հուսամ մի քիչ, բայց 1/3-ը հաստատ իրան ընտրելու է H1-ով էլ այդ բանով հերոստալիքով էլ զոմբիացված միանշանակ իրան ընտրողներն են ես երևի ասել եմ որ քաղաքական ոչ մի գործիչներին չեմ լսում քանի որ երևի պատմել եմ որ բժշկությունը տունս քանդեց շատ էներգատար ժամանակատար է չեմ հասցնում վաղուց Երկու հոգի կա, որ իրենց հետևորդն եմ, դա Աննա Աբրամյան, մեկ էլ Հայկ Նահապետյան, որ պարբերաբար երբ որ 10-15 րոպե ժամանակ եմ ունեմ, մի հատ մտնում եմ, տեսնեմ մեր երկրում ինչա կատարվում։ Ось վերջերս էմոցիոնալ Աննա Աբրամյանը, որ impeachment արեք, հանկարծ բան չանեք, չգնաք իրենց հետ ընտրությունների։ Աննա Աբրամյանով պետք է ես երկրում այդ impeachment-ը անի, հետաքրքիր է, դուք այդ ուժը ով պիտի, ու կոնկրետ ասեք, ով կարա այդ impeachment-ը անի։ Այդ ուժը որ լինում է երկրում, ինքը սրբում գնում է, այդ ուժը չի սպասում, որ մեկը ասի impeachment արեք։ Այդ ուժը մենք չունենք, գոնե չգնան ընտրությունները, որ այս մարդիկ իրանց դեմքը տեսնան իրանք ուր են, ինչ են իրանցից ներկայացնում։ Իսկ ես ասեմ ովքեր են, 1/3-ը արդեն ասեցի ովքեր են։ Ու միստվար բազմություն չի գնալու ընտրությունների, որը ես բնակչության կարծում եմ 1/3-ը դրանք սեկտանտներն են, այդ Եհովայի վկաներ կլնեն բան, որ իրանք չեն գնա, իրանք տենց ընտրություններ, բան, իշխանությունների դեմ, իրանք հանկարծ այս բաներ չա, իրանք ասված է, որ իրանք պետք է մենակ Ալելույան են ու իշխանությունների համար աղոթեն, կապ չունի այդ իշխանությունը Փաշինյանը թե Ալիև, իրանց համար կտակարանում գրված չի, որ Ալիևը չի կարա մեր իշխանը լինի, ղեկավարը լինի մեր երկրի։ Դրա համար իրանք աղոթում են։ Միստվար բազմություն երևի 1/3-ը երկրի գողականներ են։ Գողականը հո չի գնալու ընտրությունների։ Գողականները ասած մի քիչ էլ կհանձնի, մի երկու բան էլ ունի, հանձնելու գնա։ Հասկանում եք, էսա։ Մոնթե Մելքոնյան գնաց իր կյանքը տվեց այս երկրի, որ այսենց ուտեք թրքեք։ Վլադիմիր Կարապետյան, որի անունով իմ դպրոցն է, համար 3, Սևանի համար 3 միջնակարգ դպրոցը, առաջի Արցախյան պատերազմի գնդապետ, որ իր կյանքը զոհեց, տվեց այս երկրի, որ կարողանաք ուտեք թրքեք։ Հիմա այդ եւ իմ դպրոցի, այդ տնօրենը, ուսուցիչները, աշակերտները, այդ աշակերտների ծնողները, այդ Վլադիմիր Կարապետյանի անվան տակով որ գնում գալիս եք, հետաքրքիր է դուք որ խաղաղությունն եք ուզելու, ընտրելու, այս ընտրություններն են գնալու եք ընտրեք մի բան։ Վլադիմիր Կարապետյանի խաղաղություններ ձեր տալիս թե Նիկոլ Փաշինյանի խաղաղությունը, որն եք ընտրելու։ Մեղրյան Շահեն, Շահումյանցի հերոս, որ իր կյանքը տվեց առաջի Արցախյան պատերազմում։ Սրանք փաստորեն ամեն ինչը սաղ սուտ էր։ Դուք եք ճիշտը, որ ուտեք թրքեք։ Էսա, այս երկրի ընտրությունը։ Դե էսա, 1/3-ն էլ բան են, գողականներ են, որ իրանք չեն գնալու ընտրությունների, ոչ մի դեպքում նրանց լայեղ ինչ դա կարևոր չի։ Այդքան էլ կարևոր բան չի, երևի տես 10%-ն է մնում մտածող, ստապ մտածող մարդկանց, դե այդ էլ տեսնանք, հուսանք, աստծուն բավարար կլինի այդ թիվը, այս 10%-ի մեջ էլ երևի որակը երևի ավելի բարձրացնենք, հնարավորինս որակը բարձրացնենք, որ որակ լինի։ Մի խոսքով այդ մի շաբաթ ես որ տանը հեռուստացույց լսեցի, ինչ ասես որ չեմ լսել, ինչ ասես բաներ են, ինտերվյուներ են վարում, ուրեմն ինտերվյուերը էքսպերտ ա բերել ու այդ էքսպերտին հարցնում է
Իրանին խփելու է Ալիևը, որ դեգեներատորն է իհարկե կխփի, բայց այդ հարցը ոնց կարա ձեր գլխում ծագի։ Ես չեմ հասկանում։ Իրանում Ալիևը ոնց կխփի։ Ալիևի աշխատանքի արդյունքներից արդեն տեսեք ինքը ինչ կանի։ Ալիևը Արցախը գրաված ղեկավար է։ Եթե ինքն էլ դեբիլ լինի, իր շրջապատում խորհրդականներ կարգին խելքը գլխին մարդիկ են։ Եթե Նիկոլ Փաշինյանին հարցնեք, ինքը որ Ալիևը տեղ լիներ, հաստատ խփել է։ Նիկոլ Փաշինյանը որ զորք ունի, որ զենք ունի, ոչ բանակ ունի, մի հատ կուկուռուզներ, մի հատ ավտոբուս նստեց, կրծեց այդ կուկուռուզը։ Իրա թե մի հատ ուրախացած parեց, որ սա իրա տերերին ցույց տա, որ ինքը ուրախ է շատ, որ իրանք ռմբակոծում են մեր հարևան երկիրը, ինձ խայտարակ արեց դրանով ամբողջ աշխարհի առջև։ Բոլորը մտածեցին, որ ես էլ եմ կուկուռուզում, թռվռում, ուրախացած, որ հարևան երկիրը ռմբակոծվում է։ Քանի որ ինքը իմ ներկայացուցիչն է, 2 անգամ լեգիտիմ ընտրված։ Որ կուկուռուզի տեղ Նիկոլ Փաշինյանին ռումբ տաս, բայրակտար տանես, ինչ կանի, իհարկե խփել էր հիմա արդեն։ Դրա մել Աստված գիտի ում ռումբ տալիս, ում կուկուռուզ։ Ուստեղ դու պետք է առողջ կարինաս, քեզ սպահես, առողջ լինես, այս երկրում շատ դժվար է։ Շատ բոլորը վարկաբեկված, բոլորը մի գեներալ չունենք, որ մեկը այնքան են ում իրանք չկարացին Տուշոնկեքով վարկաբեկեն, Աննա Հակոբյանը եկավ վարկաբեկեց։ Դե կարած, չեմ մեղադրում ոչ մեկի, որ կարում են ձեզ տենց անեն, որն տենց էլ պետք է։ Հույսս Աստված է, մեծահոգի է, մեծ հույսերով կհանդիպենք նորից բարի օր բոլորիդ։